Պատրաստելու եմ հավի լյարդով պաշտետ, շատ համեղ, սննդարար եւ կարելի է մատուցել գինու հետ։ Ես այստեղ ունեմ կես կիլոգրամ հավի լյարդ։ Այսինքն լյարդ է, բայց չգիտեմ ինչու բոլորը թոք են ասում։ Հիմա ես էլ չեմ կողմնորոշվում, վերջը լյարդ է, թե թոք է։ Եթե գիտեք, խնդրում եմ օգնեք ինձ այդ հարցով եւ գրեք մեկնաբանությունների դաշտում։ Լվացել եմ, մաքրել եմ եւ վրան հիմա ավելացնում եմ մեկ փոքրիկ գազար, կես սոխ, աղ, պղպեղ, մշկընկույզ, ուրց, մոտ 50 գրամ կարագ եւ մոտ 100 միլիգրամ սերուցք 35% յուղայնությամբ։ Եվ մոտ 30 րոպե դնելու եմ ջեռոցը 200 աստիճան ջերմությամբ։ Ահա։ Հիմա պետք է հարել։ Հիմա կլցնեմ անհատական պնակների մեջ, որտեղ մատուցելու եմ յուրաքանչյուրին մեկական։ Վրան ավելացնում եմ հալեցրած կարագ, դնում եմ սառնարանը, մատուցելու եմ ջեմով եւ սև հացով։ Մատուցելու եմ նռան եւ ազնվամորու ջեմով։ Սեղմեք լայքի կոճակը, սրտիկեք ինձ, ուղարկեք այս բաղադրատոմսը ձեր ընկերոջը։ Իսկ ես գոհ եմ ձեզ։